ներկայացուցիչ երաժշտական ասպարեզին Գյումրին, Գյումրի երաժշտությունը գյումրեցիներին դրվում է Եվրոպայի միջոցառման օրվա կապակցությամբ։ Շատ չէ ու դրա պատճառ մարդկանց պասիվությունը չէ իրականում, ես է մեր իրավիճակի պատկերն է, բայց մյուս կողմից շատ ճիշտ նախաձեռնություն է ու Գյումրի բերել է այս նախաձեռնությունը, հատկապես աշխարհաքաղաքական վերջի զարգացումների լույսի ներքո շատ հետաքրքիր է։ Ուրախություն, համախմբվածություն։ Ես ձեռք բերեցի այսօր նոր ընկերներ ու հասկացա, որ հիմիկվա երիտասարդությանը արժի վստահել, որովհետև նա պահպանելով ազգային արժեքները Եվրոպայից վերցնում է կարևոր ու լավագույն կետերը։ Պետք է ֆիտրենք, ինչ լավ բան կա վերցնենք, համատեղելով մեր արժեքների մեջ, որ միշտ ուզում ենք պահպանենք, ստեղծենք ավելի լավը։